Նիդերլանդների հետազոտողները պնդում են, որ ամեն օր մի բուրը կույս կամ գետնանույշ ուտելը նվազեցնում է տարբեր հիվանդություններից մահվան վտանգը։ Մաստրիխտի համալսարանի պրոֆեսոր Պիտ Վան դեն Բրանդի խոսքերով, ընդեղենի օգտագործումը պաշտպանական նշանակություն ունի թե տղամարդկանց և թե կանանց համար, նվազեցնելով ընդհանուր մահացությունը։ Ընդեղենի առողջարար հատկությունը վաղուց է հայտնի, սակայն Վան դեն Բրանդի խոսքերով օրական ընդամենը 10 գրամը կամ կես բռաչափը արդեն իսկ բարենպաստ ազդեցություն ունեն։ Մենք ցույց ենք տվել, ասում են, որ ընկուզեղենի օգտակար հատկությունները հայտ են գալիս օգտագործման շատ ավելի ցածր քանակների դեպքում, քան նախկինում առաջարկվում էր։ Գիտնականները ընդգծում են, որ ի տարբերություն գետնանուշի, դրանից պատրաստված կարակը օգտակար չէ։ Գետնանուշի կարակը պարունակում է հավելյալ յուղեր և շաքարներ, որոնք կարող են չեզոքացնել գետնանուշի առողջարար ազդեցությունը։ Ամերիկայի ձայն, հեռուստահանդես։